Սամվել Կարապետյանի բանտում լինելու հանգամանքը բացասական է ազդելու, իհարկե, մեր գյուղեր, որ այցելում ենք, մարդիկ իրեն են հարցնում, իրեն են ուզում տեսնել, քաղաքում էլ ինձ ով տեսնում է, դա է հարցնում։ Մեր իշխանության հաշվարկները երևի դրանում են։ Բայց մեր իշխանությունը մի բան հաշվի չի առել, որ արդարացիության գաղափարը մեր հասարակության մեջ բավական բարձր է։ Եվ ամեն ավել օր, ինչ Սամվել Կարապետյանին իրենք պահում են, այսպես ասած, ԿԳԲ-ի պադվալում, իրենք հասարակության աչքին կորցնում են արդարության վերջին, արդարադատության վերջին նշույլը։ Եվ Սամվել Կարապետյանը իր պրինցիպիալ դիրքով արժանանում է մեր հասարակության այն մարդկանց, ում մենք տեսնում ենք, աջակցությանը։ Դա մենք տեսնում ենք համընդհանուր, մարդիկ հասկանում են, որ նա չի գնում գործարքի, եւ մարդիկ գնահատում են դա, որտեղ հասկանում են, որ նա իր համար չի, որ չի գնում գործարքի։ Կոալիցիաների հետ կապված ընդլայնումներ ինչ որ տեսակետից մենք տեսնում ենք, բայց կոալիցիաների մասին չեմ կարող ասել։ Ավելի շատ կուզենայինք խոսենք հունվարին։ Անհատների հետ կապված ընդլայնումներ տեսնում ենք, իսկ կոալիցիաների հետ կապված հունվարին արդեն ինձ թվում է պարզ կլինի։ Բանակցություններ կան։ Կա մտքերի փոխանակում, կա մտքերի փոխանակում առողջ ուժերի հետ, հետաքրքիր, ու ընդհանուր ընդդիմադիր դաշտը բավական հետաքրքիր է Հայաստանում պատրաստված եւ կա հետաքրքիր մտքերի փոխանակում։ Շնորհակալություն։ Այն ուժերի հետ, որոնք որ ունեն պոտենցիալ եւ մեր տեսլականները ինչ որ առումով համընկնում են։